Բարի օր, ժողովուրդ ջան։ Այսօր քանի չեմ աշխատում, ասեցինք գնանք մի երկու խանութ մտնենք, զեղչեր նայենք, ասեցի արդեն, ասել էի արդեն մի երկու հատ թեթև հասարակ զգեստ եմ ուզում, սենց պրակտիկ առօրյա հագնելու։ Գնանք նայենք, շատ տենց ման գալու հավես չունեմ, չեմ էլ սիրում տենց շոպինգ, ուղղակի կմտնենք, որ կողմով ենք գնում Աշոտ։ Աջով, ուղղակի կմտնենք մի երկու խանութ նայենք ու վերջ։ Այս պայուսակս եմ վերցրել, մեջը մի երկու հատ էլ կտոր պայուսակներ եմ վերցրել, որ եթե տուն գալուց ինչ-որ բան պետք լինի առնելու, հետներս միանգամից բերենք։ Այստեղ էլ Բարև, ժողովուրդ ջան։ Էս ոնց որ հապալաս լինի։ Էս ի՞նչ է, ժողովուրդ ջան, վայրի խաղող ա, ի՞նչ ա, ինչքան էլ լավ բռնել ա, ինչքան սիրուն ա։ Տեսեք հələ։ Երևի վայրի խաղող ա, չէ՞։ Գնացինք։ Այս կենտրոնի հագուստի խանութներից մի քանի խանութ, երևի 2, 3, լավ, մաքսիմում 4 խանութ կմտնենք, որովհետև Էդ եղավ 3 ժամ։ Արդեն այդքան ժամ եղավ, չէ՞, կամ լավ, այդքան շատ չենք մտնի։ Ես ինքս էլ արդեն չեմ։ Երկուշաբթի ժամանակ ունենք, երեքշաբթի գնանք։ Ես հələ չմտած արդեն դժգոհում եմ։ Բայց գոնե երկու խանութ կմտնենք, հə։ Հա, մեր երկու խանութ էսօր, երկու խանութ էլ երկուշաբթի օրը։ Նայենք, լավ, հա։ Ժողովուրդ, Երկուշաբթի։ ակնոցներս, հասարակ ակնոցներ են իհարկե, ոչինչ չէ, այդ պահին աչքս տեսավ, վերցրի, բայց նայեմ, ես արդեն գիտեմ ինչ տեսակ ակնոցներ են ինձ սազում, բայց տեն չեմ գնում հատուկ նայեմ, ես ուղղակի մեր խանութում աչքս ընկավ, վերցրել եմ, իսկ օգտագործեմ մինչև միտեղ կտեսնեմ, կառնեմ։ Մի րոպե, հələ նայենք այստեղ ինչ է։ 50%։ Էս ինչ է։ Ինչ ստից բաներ են, չէ։ Հա, իհարկե։ Հա, սրա հետ է, էս որ իմ շորի կտորից է, չէ՞։ Հա, շալվարով է։ Էլի չեղավ։ Չէ, հո նույնից չի առնի։ Մի րոպե նայեմ։ Սիրուն չեն, ես միշտ ասում եմ, չէ՞, էս զեղչի ժամանակ սիրուն շորեր չեն զեղչում։ Էս մեկը 60 եվրոյի արժեքը իջել է, կես գին, 50% իջել է։ Մի րոպե նայեմ, էս ինչ է։ Տեսական չկա։ Չէ, այս խանութում տենց է։ Ավելի ճիշտ է ժամանակ չկորցնենք։ Արի մի հատ H&M ենք մտել, նայենք այստեղ ինչ կա։ Ոյ, բայց նայեք հələ սենց որ լցրած ա լինում, չէ, ես հեչ չեմ սիրում, որ պետք ա նայեմ։ Խառնող շփոթ։ Մեր խանութի նման այստեղ էլ են թափել, հələ նայ։ Ես գիտեի, մենակ մեր խանութում են թափում, փաստորեն այստեղ էլ են թափում։ Այս ինչ է որ։ Հեսա մի հատ այստեղ նայեմ։ Այս հասարակ մայկաներ են այստեղ։ Էլի մայկաներ այստեղ։ Վիսկոս։ Նայեք, այստեղ ինչ խառնաշփոթ ա։ Հենց հիմա ուզում եմ թողնեմ ու ուղղակի դուրս գամ։ Վայրկյան մի հատ էս սարաֆանները նայեմ։ Շիֆոնատիպ են սրանք լրիվ։ Չէ, լավ չի։ Մի րոպե նայեմ։ Կարճ են սրանք շատ։ ոնց որ ավելի կա ինչ-որ բան արդյոք։ Չէ, հեչ բան էլ չկա։ Սևերի մեջ աշխատանքային, սրանք լրիվ կարճ բաներ են, շատ կարճ։ Այդքան զեղչված բաներ կան, լցրած, չէ, մի հատ մեջը նորմալ բան չկա։ Դրա համար էլ իմ ներվերը չեն հերիքում, որ նայեմ։ Մի հատ սենց նորմալ շոր չկա կախած։ Կարող են ջահել, չգիտեմ, մինչև 20 տարեկան աղջիկներ մի բան գտնեն հագնելու։ Մենք մի հատ էլ մտնենք այստեղ Սիենա, հա։ Լոլա Լիզայում էլ հեչ, նրանցն էլ լրիվ մատերիալները լավը չեն։ Լրիվ երևի այդ էլաստիկ, վիսկոզ, սինթետիկ։ Ես ուզում եմ հասարակ ինչ-որ բան, հասարակ առօրյա տենց հագնելու ինչ-որ զգեստ։ Հետաքրքիր է, օծանելիքները զեղչել են, թե չէ, հասանք հա շուտ, արի։ Հա, սրանք 50% զեղչեր են, ջինսերը, սրանք էլ բաճկոններ բաներ են, ձմեռային բաներն են, էլի։ Լրիվ 70%, 40, 70-ով 28 մանե դուրս է գալիս, 12 70% զեղչեր են, հա, Այս արդեն նոր, այս գենից պետք է զեղչեն, չէ՞։ Հա, հա, բայց դե ինչա որ սիրուն բաներ չեն շուտ։ Սիրուն չեն։ Սիրուն չեն։ Այս օրինակ 70 եվրո կես գինն է զեղչվել։ Կոստյումները 60 եվրո արժի, սրանք էլի 50% զեղչ են։ Հա, հա, զեղչեր ունեն։ Աշո, դու տղամարդկանց բաժինն ես նայում։ Փորձես։ Չէ, էս պետք չի սենց բան։ Ինչ որ պետք է, էդ պիտի նայեմ, աշոտ։ Չեմ ուզում նես բան առնեմ, որ ուղղակի առնեմ, էլի։ Հա, սրանք արդեն զեղչ են դրել։ Այն անգամ խանութում տեսա, որ նոր տեսականի էր, հիմա զեղչ են դրել, բայց այն օր մի կնոջ հագ տեսա, հեչ սիրուն չէր։ 20 եվրոյա, սրանք քանի տոկոս զեղչ են, հեսա նայեմ։ Էս կես գինը չի զեղչվել, 20% ա երևի, կամ 30 սևով ա, չգիտեմ։ Այս մի հատ նայենք շալվարները։ Այս տակերը նեղ շալվարները էլ ոնց որ մոդայից դուրս ա եկել։ 70%։ Էս մի ջինսի ձևը սիրուն ա, ներքևը լայն, բայց կոճակները սիրուն չի սենց։ Սրանք լրիվ սինթետիկ բաներ են։ Էս էլ յուբկա է ոնց որ ջինսից, մեջքը ռեզինով։ Այս կոստյումները 30% են զեղչել, ամառային կոստյումներ են, 40 եվրո է գինը, մինուս 30%։ Դե հաշվեք։ Էս ինչ շոր ա։ Հա, բան ա, կամբիզոն ա, հեսա, շալվար ա։ Կապույտը սիրուն ա։ Գույնն ա էլի սիրուն, շորը չի սիրուն։ Էս 34 ռազմերը։ Ռազմերներ շատ չկան։ Ինչ ռազմեր մնացել է, զեղչել են։ Վերնաշապիկները 20% զեղչ են, 20 եվրո արժեն։ Լավ, գնանք առաջ։ Պարլամե, պարլամե։ Մայկաները 13 եվրո, բայց կապույտովը չգիտեմ ինչքան է զեղչը։ Սրանք էլ չէ, խառն են, ինձ թվաց basic մայկաներ են։ Ծուկիկներով։ Կարճ են սրանք էլ։ 13 եվրո կարճ է։ Կարող ավելի երկար լինի։ Ոչ մի բան չգտա, շուտը մտել եմ մի հատ շալվար փորձի։ Նորմալ բաներ չկա։ Ասաց եղջ, ինչի պիտի լավ բաները զեղչեն։ Ես միշտ այդ կարծիքին եմ, որ լավ բաները չեն զեղչում։ Ամեն դեպքում դե զեղչեր շրջան ա, պետք ա նայել, կարող ա մի բան պատահի էլի։ Մի հատ էլ մի շաբաթ կգնանք, կգանք, եթե բան կլինի կվերցնենք, չի լինի չենք վերցնի։ Դառնացել են չի որ գները շատ բարձր են, բայց եթե կարանք զեղչից օգտվենք, քիչ օգտվենք։ Աշխատողն այս մեկը բերեց անուշ հոտ փչեց էս հանդերձանի մոտերը, որովհետև էստեղ էլ մեր խանութի նման հանդերձանից մեծ հոտեր ա փչում, ահա որ դե մարդիկ էլ խղճները կորցրած առանց լողանալու են տանից դուրս գալիս, դե պատկերացրեք ինչ կլինի էլի աշխատողների վիճակը։ Այս ամառվա շրջանում հիմնական ուսանողներ են աշխատում խանութներում, հիմնական աշխատողների հետ։ Սա Աշոտը, Աշոտ, կասես որ հագնես։ Կասես որ հագնես, նայեմ մի հատ։ Հələ տես, Սիենայում էլ տենց հարմար բան ես չտեսա, հեչ որ դուրս գար, Աշոտը մի հատ շալվար վերցրեց։ Մտանք օծանելիքների խանութ, գրիչ չկար մոտս, որ փչում էի այդ հոտերը թղթի վրա, որ նշեի մոտս, հիմա պիտի փորձեմ, թե որ, փորձեմ հիշեմ, թե որ հոտերն եմ փչել, որ տանը հոտ քաշեմ, նայեմ էլի, որն է ավելի լավ է։ Երկու հատ արեցի, որովհետև ավելի շատ անեի, չէի հիշի անունները։ Հիմա երև մի խանութ էլ զառել մտնենք ու գնանք տուն։ Մի հատ էստեղ էլ նայենք, ինչ բլուզներ, բաներ ունեն Զարայում։ Բնականաբար էստեղ սիրուն բան չեմ տեսնում։ Սիրուն բան դժվար է։ Չկա, չի նորմալ բան։ Գնանք էս կողմը մի քիչ նայենք։ Ոնց որ մարլա, ավելի շատ ծովափին հագնելու Հա, թափանցիկ բան ա։ So if you go to Damascus, thank you. Շորերը նայեք, Տեսնում ես, Էս թիկնոցի նման բան է։ Աշնանային ավելի շատ։ Արժեքն էլ 20 եվրո։ Գնացինք։ Դուք տեսաք Զարայում մի հատ պիտանի բան, ժողովուրդ։ Չէ, կարող ավելի են ջահելները ինչ-որ բան գտնում են, չգիտեմ, բայց ես որ տես նորմալ մի բան չտեսա։ Այս կողմերում մնաց երևի մենակ only չմտանք, բայց որ ասեմ արդեն չեմ էլ ուզում մտնեմ։ Էլի խանութներ կան, բայց չէ, հավես չունեմ էլ մտնելու։ Նենց էլ տապ եղանակ ա տուտ։ Այսօր անձրև գալու է, թե չէ։ Աշոտ, արի մի հատ էստեղ մտնենք ու գնանք, էլի, Springfield։ Նայենք լը, իրանք էլ ինչ ունեն նոր։ Սրանք only-ում են։ Սաս կտորները լավն են, բայց զեղչ չեն։ 40 եվրո արժեն ստանդարտ։ Փորձեմ։ Փորձեցի այդ կոստյումը, բայց չվերցրի, ոնց որ մուգ էր գույնը, տեն չսազեց, բայց ձևը շատ սիրուն էր, ու կտորն էլ էր շատ լավը, բայց շատ մուգ էր։ Ստե ինչ որ համերգ ա լինելու, բեմը պատրաստել են, մարդիկ էլ նստած սպասում են ենա։ Վայ, վերջ, այսօրվա համար հերիք էր, էլ ուժ չկա խանութներում ման գալու, գնացինք։ Մի կողմից էլ եղանակն է ստուտ ա, տապ ա, բայց անձրև չեն հաղորդել։ Մազերս տեսնում եք ինչ վիճակ են։ Էս է։ Դրսերում նստած հանգստանում են, իրանց համար ժամանակ են անցկացնում։ Այս մենք գնանք տուն։ Դիմացից քայլող զույգին եմ ուզում ձեզ ցույց տամ։ Այս են ձեռք ձեռքի տված քայլում են ամբողջ կյանքում։ Իրանց մոտ ընդունված չի թևանցուկ անել, սենց իրար ձեռք բռնած են քայլում։ Պատշգամբ ունեն ծաղիկներով։ Մենք խանութներից տուն եկանք, ժողովուրդ ջան, մի քիչ թարմացանք, հաց կերանք, սուրճ խմեցինք։ Կահույքը բերեցին։ Այո, այս ընթացքում նաև բերեցին մեր բազմոցը, բայց մենք չենք հասցրել նայենք, որովհետև խանութներից եկանք արագ, չենք էլ փոխվել։ Մի քիչ հանգստացանք, հիմա հյուր ենք գնում, մեզ հրավիրել են մեր քաղաքի մեջ։ Արագ պատրաստվեցինք ու դուրս եկանք։ Իսկ բազմոցը երևի մինչև մենք գնանք, մեր աղջիկը կբացի տեղավորի, եթե ժամանակ ունենար։ Եթե ժամանակ ունենար, իսկ եթե չէ, մենք արդեն կգնանք տուն, նոր կբացենք, ձեզ էլ ցույց կտանք։ Հա, սենց էլ ուղիղ գնա։ Ստեից անցնում ենք, բան կա, այդ թաղման բյուրո, երևի էլի ծաղիկ բան են ծախում, տենց մի հատ տեղ ա։ Ուրեմն մի կին ներսից, մի հատ կին կար, ներսից ծաղկե պսակը, փոքր ծաղկե պսակը վերցրել, սենց պահել ա, իսկ դրսում արդեն փողոցի վրա կանգնած մի հատ տղամարդ էր, իրար հետ էին էլի ոնց որ պահել ա, նրան ցույց ա տալիս, էս դրսի մարդն էլ ուրախ-ուրախ ասում ա, չէ, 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 ասի։ Եկել են թաղման համար ինչ-որ բան տանեն ու տենց ուրախ-ուրախ ասում ա, չէ, չէ, չէ։ Բա ժողովուրդ ջան, կյանքը տենց բան ա։ Միտեղ մահ, միտեղ ծնունդ, միտեղ ուրախություն, միտեղ տխրություն։ Կյանքի բնականոն ընթացքը։ Լավ շոգ է, բայց 25,5, հա, լավ էլ շոգ ա։ Մտնենք մի հատ խանութ, արագ ծաղիկներ վերցնենք ու գնանք։ Նայեք ինչ սիրուն ծաղիկներ եմ ընտրել։ Անպայման դեղինը պետք ա մեջը լինի, իմ ֆավորիտ գույնը։ Սիրուն ա, չէ՞։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Եթե մեզ հյուրընկալողները դեմ չլինեն, իրանց էլ կնկարեմ։ Ամեն դեպքում շտատիվը վերցրել եմ հետս։ Եթե դեմ չլինեն, կնկարեմ մեր նոր ծանոթներին։ Այստեղից ասֆալտը լավ է, մինչև այստեղ կարկատած ասֆալտ էր։ Այս փողոցներում եղել ես, հեչ։ Links afslaan. Ա, այստեղ եղել եմ, էսի կենտրոնական ճամփա է։ Ստանում եմ այդ հիվանդանոցի մոտ է հանում էս կողմից։ Okay։ Links afslaan. Ձախ էստեղից։